Բարև ցույց այսօր մենք լուծելու ենք այս ցուցչային հավասարումը։ Նրանք, ովքեր ցանկանում են ստուգել իրենց գիտելիքները, կարող են դա <th>դաթարեցնել տեսանյութի դիտումը, փորձեն գտնել արմատը, հետո ստուգեն ճիշտ են լուծել հավասարումը թե ոչ։ Եվ այսպես անցնենք հավասարման լուծմանը։ 1x աստիճան * 4x աստիճան = 3։ Առաջին առաջին եզրակացությունը մեր գտնի այն, որ 1-ի x աստիճանը հավասար է 1-ի։ Այսինքն անկախ x-ի արժեքից 1-ի x աստիճանը հավասար է 1-ի, որովհետև եթե 1-ին ի՞նչ ցույցի ճել, որ մենք բարձացնենք, միևնույնն է արդյունքում ստացվում է 1։ Հետևաբար մեկի x դետք, մեկ. աստիճանի փոխարեն մենք կգրենք հենց 1, քանի որ 1-ի x աստիճանը ցանկացած x-ի արժեքի դեպքում ստացվում է 1։ 1-ի x աստիճանի փոխարեն գրենք 1 գումարած 4-ի x աստիճան հավասար է 3։ Հետո 4x աստիճանը հավասար է 1-ը տանենք աջ կողը։ Կստացվի 3-ից հանած 1։ 4x աստիճանը հավասար է 2։ Հիմա եկեք եկ, հիմքերը հավասարեցնենք։ Հիմքերը հավասարեցնելու համար եկեք եկ, 4-ը ներկայացնենք 2-ի քառակուսու տեսքով։ Գրենք 2-ի քառակուսի բարձած x աստիճան հավասար է 2։ Եկեք փակագծերից ազատվենք։ Փակագծերից ազատվում ենք այս համրահաշվական բանաձևի օկնությամբ։ Երևի շատերդ գիտեք այս հայտնի հանրահաշվական բանաձևը։ Իմքը ընդունելով այս հանրահաշվական բանաձևը մենք ազատվում ենք այս փակագծերից գրելով 2 բարձրացած 2-ի x աստիճան հավասար է 2։ Հիմա այս մեր հավասարումը փոխակերպվում է այլ հավասարման, քանի որ հիմքերը արդեն նույն է, գրում ենք 2x = 1, այստեղ 2-ի ցուցիչը 1 մեկ է, 1-ը չի գրվում, բայց իմացեք, որ 1-ը ես այստեղ նշեմ, թե քույս չեն նշում 1-ը, բայց ես նշում եմ, որbiz-ի ավելի հասկանալի լինի։ Եվ հետեւաբար x = 1/2։ Այսպիսով մենք գտանք, որ x = 1 Եկեք որթի մասնուցենք, թե արդյոք 1/2-ը այս հավասարման արմատն է, թե ոչ։ Տեսեք, 1-ի 1/2-րդ աստիճանը հավասար է 1։ 4-ին, եթե բարձացնենք 1/2-րդ աստիճան, կստացվի 2, այսինքն 1*2 = 3։ Այսինքն 1/2-ը իրոք այս ծույցային հավասարման արմատն է։ Գտնենք պատասխան փաթո սխան x = 1 երկրորդ այսքանը եթե հավանեցիք տեսանյութը կարող եք լայք դնել չմոռանալ բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին հետագա տեսանյութերը բաժանորդանելու համար տեսություն կհանդիպենք